մենք ունենք մի դատական գործ, երբ վարորդի արչեր վարել է կարմիր լուսը, կարանչը դարել է կարմիր, այն պահին, երբ վարորդը գտնվել է կես մետր հեռավորության վրա կամ գծից, այսինքն դա ֆիքսված է ուրեմն տեսախցիկով, եւ դատարանը գտել է, որ վարորդը պետք է կանգներ, կամ պետք է կանգներ, այդ երթևեկելով մոտ 40 կիլոմետր ժամարակությամբ, 35-40 կիլոմետր, պետք է կանգներ այդ կանգծի արջը, թե ոչ պետք է կանգներ ոչ տրամաբանությունը, ոչ օրենքը, ոչ տեխնիկապես այդ հնարավորությունը, վարորդը չի ունեցել կանգնել կանգծի արջը, կես մետ գտնվելով կես մետր հեռավորության վրա կանգծից. Այնուամենայնիվ, ինչնա հետաքրքիր ճանապարհային ոստիկանության ներկայացիչը դատարանում պնդում է, դե ասում է, դե պետք է կանգնեք, էլի։ Մեր այդ ամեն մի հիմնավորումները դատարանը չընդունեց, եւ հետաքրքիրն ան է, որ վերաքնիչ դատարանն էլ չընդունեց, համարելով դատարանից առաջ ասում է, դեղին լույս ա եղել։ Եվ որ դեղին լույս ա եղել, ուրեմն պետք է այդ տեսախցիկով այդ նկարահանված վիդեո նկարահանումում պետք է Երևան է դեղին լույսը, հետագայում հարցում անելուց պարզվեց, որ է դեղին լույսը փչացել էր այդ պահին այդ խաչվելուկը, այսինքն բավական չեն, որ համ խաչվելուկն է, դեղին լույսը չէր աշխատում, համ վարորդը չէր կարող կանգնել, այնուամենայնիվ վերաքնիչ, վճռաբեկ և վարչական դատարանները ընդունել են այդպիսի որոշում։